Երանի նրանց ովքեր քաղց ու ցարավն ունեն արթարության, որովհետև նրանք է կշտանան ու Երանի արթարության համար հალաշվողներին, որովհետև նրանցն նրանց է երկընքի թակավորությունը։ Մեն մարդու ֆիզիկական գոյությունը պաշտպանելու համար կամ ասենց շատ տարական ու մինիմալ բաներ, որոնք Մարդու կենսաբանական կարիքներ, որ առանց դրանց գոյության ու արկայության մարդը կորցնի իր գոյությունը, աղտելու կարիք, խմելու կարիք, տակության, ապահովության, բայց Հիսուսը դա ամենից չխնցելուս առաջ ասեց. «Խնձրեք նախ եւ առաջ աստծո <th>թակավորությունը ու նրա արդարությունը եւ այդ ամենը կտրվի ձեզ»։ Այսօր ես, ես ավելի շատ այս արդարության երկրորդ հատվացի մասին եմ խոսալու, արդարության մասին բացstignaste ինչի համար էս ամեն ինչը նախ եւ առաջ քննենք որովհետեւ նախ եւ առաջ այն ինչ որ կարող ենք ունենք աստոց ահակավորություն հաստատ դրա մեջ մտնում է մեր բոլոր կենսաբանական կարիքները այսինքն երբ որ գա աստոց ահակավորությունը մենք դրա մեջ լինենք այդ ամեն ինչը մեր մեջ լավ ելով հագեցած ալնելու երկրորդ հերթին երբ որ մենք խնձում ենք ինչ-որ բաներ, Աստված ջան, ես եմ ում ունեմ, եմ ունում, եմ ունում, սենցը մտ վատ արտայտություն, ասում եմ Աստված ոսկե զգդիկ, չի որ կանգնենք, ասենք ես եմ ում, ես եմ ում, կամ մեր ցանկությունները կատարելու համար չի Աստված ու մենք էլ չգիտենք նախև առաջ մեզ ինչա պետք, որովհետև եթե մենք խնձում ենք մի բան, դա ուտ մեր մարդնավոր ցանկությունն է ու անզապես ոչ մի ղարանզիա չունեմ, որ իմ ամեն ցանկություն բխում է Աստծո կողմից։ Դրա համար նախ եւ առաջ նրա թակավորությունն ու արդարությունը թողի մեջ լինի, ըստ այդմ արդեն գոյություն ուն ցանկությունը բարիա թե չար։ Բայց սրա մասին ես որ չեմ խոսալու։ Որ մեն ինչպեսին է Աստծո արդարությունը, ինչպես է փող կապակսվում մեր կյանքի հետ ու մեր վարմունքի հետ։ Եվ որնա Աստծո արդարությունը ստեր կասեմ որ ասո ասած արթարությունը մեր մարկային պատկերացած արթարությունից տարբերվում է։ Աստեր մատ նկար կուզեմ նայենք, եթե կարելի է, էլի։ Արթարություն չի նշանակում հավասարություն։ Շատ պարզ պրիմիտիվ օրինակ կա, որ երբ որ դրսում են մեկին կանգնեցնես, ասես, էսի հավասարա թե արթար, արա հենց այս օրինակի վրա մեկնաբանի։ Մեկը ունի այդ արկղի կարիքը, որ իրա տեսա դաշտը բացվի, մյուսը ճունի։ Եմյուսն էլ ավելի շատ արգղեր են պետք։ Պարզ հասարակ օրինակա ու Արդարությունը է, հավասարությունն է, բայց երբ որ մարդիկ սկսում են մեկնաբանել իրենց կյանքը, ու սկսում են բողոքել մարսկանցից, աստծից, իրանք երբեք չեն խոսում, նրանից որ գիտես, ինչքա եսքան էլ հասնում եսքան տվեց, ինչի՞ էս ինչ ունի, են, ես ճունեմ, ինչի նրա այդ էս ինչ բանը լնում, այ իմ այդ ջիլնում, այն որ մեղքի համար senz եղավ իմ հետ, բայց ոչ ոք չի ասում, գիտես, ինչքա ես եմ, ես ամեն ինչի կարամեսի տանեմ, էս փորձությունը իմ համարա, դրա համար ես ոնց որ այս ամեն ինչի միջով անցնում եմ կամ իմ կարողության չափը է սա ոչ մեկ դա ինքն չի խոսում այլ ասում են խիզենս խինես խինես հələ մարտիկան որ ընդհանրապես աստուն չեն ճանաչում այս տեսակետն եմ ունեմ եթե աստված կա խի պատի ես կան չարիքը լինի իմ կյանքում առած մտածելու նրա մասին որ գիտես իշքը այտի բխում է իմ արածից որովհետեւ կյանքը պատառա հետեւա բանական կապի վրաᱭա հիմնված այսինքն այսօր ինչ անես վաղը դրա արդյունքն ես ապրելու այս ամեն ինչը նաև ունի ասաց շնչան իր մեկնաբանությունը։ Հիշեցնեմ Մաթեոս Ավետարանի 25-րդ գլխի 14-ից 29-ը համարները։ Փիսուսը պատմեց երեք ծառայի առակները ժամանակի առումով չկարթամ, որ երեք ծառակար եւ տերը հերո երկիր գնալուց տաղանդներ բաժանեց իր ծառաներին՝ մեկին 5, մեկին 2, մեկին 1, ու ասում է՝ ամեն մեկին ըստ իր կարողության, ու ըստ իր կարողության էլ հետ եկավ պահանջելու որը արել էր, որը չէր արել եւ չանողը պատժվեց։ Ու ոչ թե պատմության մեջ senz ասում ա՝ բերեց, ասես տերիմ, եթե ասում եմ գիտեմ որ ցանас ցանас դեղից վերցում ես եւ չդրած դեղից հետես վերցում, ասում եմ դրա համար վախեցեցի կործնեմ, տարապահեցի եւ նույնը քեզ հետ եմ տալիս, բայց դրա համար էլ պատժվեց, որովհետեւ այդ տված թաղանդը պիտի օկտագորձեր ոչ թե պահեր։ Այսինքն Ասկանու եմ, որ երբ որ կա տրված տաղանդը, դա պիտի օգտագործվի, ոչ թե տարվի պահվի։ Ուրեմն հասկացանք, որ արթարությունը դա անհատական ընկալումով ո՞վ բանա, որ բոլորի համար նույն զևի չի տարածվում արթարությունը, այլ ամեն մեկի համար անհատական ըստ իր կարողության։ Ու Աստծո վերաբերմունքը ըստ մեր վարմունքի բարձր է։ Իմ առողջենք Աստծո արթարությունը մեր անձերում կատարվելիք ու Աստծո շնորհած արթարությունը ինձ համար ինչպես է դրսևորվում մեր կյանքում։ Դրա համար ես ցեսմատ արտահայտություն եմ առանձնացել, որ ունի իր սուրբգիրյան հիմնավորումը, որ մեն Աստծո արթարությունը իրական է դառնում մեր կյանքում, մեր հավատքի, горծերի մեջ երկու տեսակից մեկնաբանեմ արդարայտություն ես։ Ուրեմն, այսինքն այն ինչը որ մենք անում ենք, այսինքն եթե չունենք մեկ ինչ-որ տրամաբանական հիմնավորում երես քայլ անելու համար, բայց աստուց ստացած հավատքի քայլով ես անում ենք ես ամեն ինչը, դրա համար այ այդ ժամանակ էլ հայտնվում աստու արդարությունը, երբ որ դու հավատքով աստու արաջնործությամբ կատարեցիր ես քայլը ու դրա համապատասխան հոսքը անում ես, այսինքն աստված չի ծաղրվում, ինչ ցանեք, այն կհնզնեք։ Այսինքն աստված արդար է ու աստծո արդարությունը կատարյալ է ու հավիտենական։ Ու երկրորդ տեսակետից մեղքից արդարացումը հավատքի միջոցով։ Զրահամար ընթերցեմ ռոմացի 1-ի 7-րդ համարը։ 17-րդ կներեք։ 16-ից կարծում։ Եվ Ավետարանը ամոթ չեմ համարում, քանի որ Աստծո զորությունը ամեն հավատացյալի ֆրկության համար նախերիայի ապահույնի, որովհետև Աստծո արդարությունը նրա միջոցով է հայտնվում հավատից հավատի մեջ, ինչպես որ գրված է, արդարը հավատով պետք է ապրի։ մա, Այսինքն, ասինքն, Աստծո զորությունը ամեն հավատացողի ֆրկության համար, ավետարանի հավատքի հիմն վրա հայտնվում է քո ֆրկությունը։ Ա, սա սա շաունակությունը մեկնաբանելով ամը՝ մատ ֆիլիպեցիս 8-րդ գլխի 8-ից 11-րդ համարներն եմ ընդերցում։ ը և ամեն ինչը լվնասեմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսի դերազանց ճանանչելու համեմատ Նրա համար զրկեցինս ամեն ինչից, որ աղբ եմ համարում, որպեսի Քրիստոսին շահեմ եւ նրա մեջ գտնվեմ։ Ու ոչ թե իմ արդարությունը ունենամ, որ օրենքիցն է, այլ այն, որ Քրիստոսի հավատից է, այն որ արդարություն է, որ Աստուծ է հավատով։ Այսինքն ես ամենes հասկանում եմ, որ գողություն ունի օրենքից եկող արդարություն եւ հավատքից բխող արդարություն։ Սանիս մի քիչ ավելի վերև հատվածում եւ Պողոսը ներկայացնում է իր քենսագրությունը, որ ինքը եբրայեցիների տողից օրենքի կարկով փարիսեցի, ասում է 6-րդ համարի մեջ։ Ինչ վերաբերվում է արդարությանը, որ բխում է օրենքից, անարատեի, բայց ու շարունակում է որըտե ամենը, այսինքն գոյություն ունի օրենքից եկող արդարություն ը սխեմա սենսա դարմաշքն աստված տվել է մարդուս կանց օրենք որ էտի մեղքի դիտակցությունը որ մարդ իմանը էսի կարելի է էսի չի կարելի էս ամեն ինչը պահելու արդյունքում դու արդար կհամարվես բայց ողոսս ասում եթե ամեն ինչ անգամ ունենալով էլ այսինքն եթե էս անգամ օրենքի տեսակետից անարատեմ էտի ինձ բավարարջ ու էսի ամբողջ աշխարհի առածը աղբ եմ համարում քրիստոսի արդարությունը ստանալու համար որբեսի ճանաչեմ քրիստոսին կատարելապես Ա, բայց ա, արի ուտես որ այս օրենքից բխող արդարությունը բարձրացի անկում իրականանալի չի որովհետև 4000 տարի աստված ապացուցեց մարդկանց որ օրենքի տեսակetis մարդ չի կարա արդարանա որովհետև նախ էդի բավարար չի արդարանալու համար թեկուզ եւ պահես էդի քիչ է երկրորդ յերտին ասում եմ որ արդար չկա մեկնել չկա ասում եմ բոլորը մեղանչեցին ու աստծո հարկից պակասեցին շառունակեմ քարթելը ը՝ ռոմացի 3-րդ գլխի 21-24 համարները։ Բայց հիմա Աստծո արդարությունը հայտնվեց օրենքից անկախ, օրենքից անկախ, ոչ թե առանց օրենքի։ Օրենքի, օրենքի, օրենքի եւ մարգարեների կողմից վկայված լինելով, այսինքն Աստծո արդարությունը, որ Հիսուս Քրիստոսի հանդեպ հավատի միջոցով է, որ բոլորը հավատացողների համար, որովհետեւ խտրություն չկա, որովհետեւ բոլորը մեղանչեցին ու զրկվեցին Աստծո փառքից նրա շնորհիվ ծրի են արդարանում փրկության միջոցով, որ Հիսուս Քրիստոսիցն է։ Այսինքն Հիսուս Քրիստոսի շնորհքով, Հիսուս Քրիստոսի առած արդարությունով, որ ինքը вороշես մեզ արդարացնի, մենք արդարանում ենք անկախ օրենքի գործերից։ Բայց սա չի նշանակում առանց օրենքի, որովհետև ավելի հետ շարունակության մեջ ասում է՝ «Արդմիթը օրենքը ջնջում եք» հավատի միջոցով քավլիցի այլ հաստատում են օրենքը այսինքն աստծո ասած արդարությունը ոչ թե հերքում է օրենք, այլ օրենքը կատարում է եթե աստված քեզ արդարացման շնորհքա տալիս արդար լինելու քեզ հնարավորություն է տալում օրենքը կատարելու մարդը ինքը իրանով ունակ չէ տանելու այդ օրենքի ծանրությունը աստծո տված այդ արդարության շնորհքով դառնում է իրականանալի այդ ամեն ինչը ոնց որ ես ունենամ շնորհք նկարելու Ու չնկարեմ ոչ մի նկար։ Ես կհամարվեմ նկարիչ։ Բնականաբար ոչ։ Կամ ասենք ուրիշ մի լավ բանс շինելու շնորհք ունենամ, ասենք լավ ավտոսարքելու շնորհք ունենամ, բայց ու մի ավտոն կանգնեմ garaժում, սարքին դուրս չգա։ Ես կդառնամ լավ ավտոսարքող, չէ, որովհետեւ երբոր տրված է շնորհքը, շնորհքը պետք է գործադրվի։ Ոնց որ են առակի մեջ տեսնակ, որ եկավ, ով որ շնորհքը գործադրել էր ու վրան ավելացրել էր, ասավ մտի, քո տiroջ հանգիստը։ Իսկ ով որ շն տաղանդը ստացել էր ու չեր គիրառել նույնը վերադարձրել էր դատապարտվեց այսինքն այս արդարության շնորհքը որ աստված տվել է մեզ արդար լինելու համար պիտի ուղակի դիտ պահենք ու վերադարձնենք այլ պիտի គիրառենք ու շատացնենք այսինքն շնորհքը չկիրառելով դատապարտության են գնཐարկվելու ըը այսինքն հավատալը արդարանալով պահում է շնորհքը Ու մի՛ ինչպեսին է արթարացված մարտը, կարթամ եփեսացիների 4-րդ գլխից։ 4-րդ գլխի 23-24 համարները։ Մեն եւ ձեր մտքի ու հոգու նորոգությունով նորոգվեք ու նոր մարտուն հաղեք, որ աստծո պատկերի համաձայն է ստեղծված, ճշմարտությամբ եւ ծրփությամբ, որ արդարությունից է։ Այսինքն արդարությունից բխող Նոր մարտ հակեք այդ արդարությունը, որ Աստված մեզ շնորեց, մեզ տվեց իր որթու խաչի ու հարությանը հավատալու միջոցով, որ նոր մարտուն հակեք, որ Աստծո պատկերի համաձայն է ստեղծված ճշմարտությամբ ու սրբությամբ։ Կեն ճշմարիտ ու սուրբ մարմին հակեք, որը անմեղսունակ բնույթից է գալիս, իմիջև այդ մեր մարմինը ադամական բնույթից եկող մեղավոր էր ու մեղսունակ չար բնույթով։ Արդարանալու միջոցով հավատքով ասում է հակեք նոր մարմինը, որ սրբությունից է ու արդարությունից է գալիս, որ սուրբ է, ասինքն անմեղսունակ Քրիստոսի մարմինը։ Ուրեմն, ընդանուր ինչ հասկացանք, ասայս, որ գոյություն ունի այսու արդարությունը, որ անադառնում է մեր ժամանակավոր ես ֆիզիկական ճանկի համար, ինչ են ցանել հենց այս սկզբունքներ, ինչ որ դու հավատքի գործով անում ես ու աստո արդարության հետ եմ ստանում ու աստո արդարությունը մեր հավիտենական կյանքի համար որ ինքը շնորեց այդ արդարությունը որ մենք ոչ թե մեր կարողության համար դատվենք այլ աստո շնորհքի համապատասխան ու ինչի համար Հիսուսը ասաց որ մեր ամեն գարիքից ու մեր ֆիզիկական գոյությունից առավել էսի չափենք, որովհետև քանի էս մարմնի մեջ ենք, ու չենք ազատվել էս ադամից ժառանգած մեխսունակ ֆիզիկական մարմնից։ Մենք մեխսունակ ենք, դրա համար ամեն օր մեր ամենօրյա հացը քընծելուց առաջ ասավ նախ քընծենք Աստծո արkhայությունը ու նրա արդարությունը, նոր այդ մնացած բաները, որովհետև քանի استեղ ենք, մեզ պետք է քընծենք ու ապաշխարենք սրա համար։ Որովհետև Աստծո արդարությունը, նրա արkhայությունը մտնելու բանալին է։ Շնորհակալություն, սիրելի հայրենի ժողովուրդ։